Այսպես ուշադրություն, ակնհայտ է, որ Թուրքիան ու Ադրբեջանը պատասխան են տալու այս պատերազմից հետո։ Կադիրովը անդրադարձ է կատարել նրան, թե ինչպես է Ադրբեջանը Թուրքիայի օգնությամբ իհարկե փորձում Ռուսաստանին շեղել Ուկրաինայից և Ղարաբաղում ինչ որ գործողություններ է անում, որտեղ ներգրաված են նաև ռուս խաղաղապահները և Ռուսաստանը ուղղակիորեն չի կարող դրան չանդրադառնալ ու հետևաբար փորձում են Ռուսաստանի պաշտպանության նախարարության ուշադրությունը սևեռել դեպի Ղարաբաղը, որպեսզի նրանք թուլանան Ուկրաինայում և իրենց գործերը գնա ավելի վատ, ինչ որ գազատար է պայթեցնում և չի թողնում, որ այն վերանորոգվի, կրակոցներ է ամեն օր արձակում խաղաղ բնակավայրերի ուղղությամբ, ինչի հետևանքով մենք վերջին շրջանում լարված իրավիճակում ենք հայտնվել։ Լեռնային Ղարաբաղի խորհրդարանը ընդունեց բանաձև, որով իրենք եվրոպական երկրներին կոչ են անում կամ խնդրում են, որպեսզի այդ երկրները ճանաչեն Լեռնային Ղարաբաղի անկախությունը և ինքնավարությունը, ինչպես կարելի է օրինակ ճանաչել Լուգանսկի, Դոնեցկի, Ղրիմի անկախությունը և չճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Դրանք տարածքներ են, որոնք վերջերս գրավվել է Ռուսաստան Ուկրաինայից, իսկ Լեռնային Ղարաբաղը տարածք է, որտեղ միշտ բնակվել է հայ ժողովուրդ, միշտ եղել է հայկական իշխանություն և այսօր այն չի կարող գտնվել Ադրբեջանի տիրապետության տակ, որովհետև արմատները և ապագան հայկական է, և եթե ՄԱԿ-ը և եվրոպական երկրները, որոնք դատապարտում են Ռուսաստանի գործողությունները Ուկրաինայում, նաև անպայման պետք է դատապարտեն Ադրբեջանի գործողությունները Ղարաբաղում, Ադրբեջանը չի կարող Ղարաբաղում վերացնել հայկական մշակույթը, հայկական բնակչությանը, և դրա համար իրենք պետք է ստանան համապատասխան պատժիչ պատասխան։ Կադիրովն իարթային հայտարարություն է արել, նա խոսում է, որ պատերազմից հետո բոլոր դավաճաններին ցուցակագրելու են և հերթով դրանց անդրադառնալու են, դրանք կարող են լինել երկրներ, երկրների ղեկավարներ, որոնք իրենց մեջքից են հարված հասցրել աղվեսի նման, և միջև պատերազմը Ռուսաստանի բարեկամներ էին, երբ Ռուսաստանը հայտնվեց փակուղու մեջ, նրանք Ռուսաստանից հեռացան, որպեսզի իրենց երկրները զերծ պահեն սահմանափակումներից, որը կիրառում է Եվրոպան և Ամերիկան։ Այս դեպքում միայն դեռևս Ռուսաստանի Դաշնության դեմ, Բելարուսի դեմ, որը Ռուսաստանի Դաշնության հետ իրենք հավասար են համարում, սահմանափակումներ չկա, և եթե Հայաստանի ժողովուրդը մտածում է, որ Հայաստանը միակ տեղն է, որտեղ կարող են գալ ու մնան ռուսները, և աստղաբաշխական գներ են առաջարկում իրենց բնակարանների համար վարձակալության նպատակով, սխալվում են, որովհետև կան բազմաթիվ երկրներ, որտեղ կարող են մեկնել ռուսները և մնան ավելի մատչելի ու հարմարավետ, քան Հայաստանի Հանրապետությունում է, իրենք այս տեմպով ուղղակի ոչնչացնում են Հայաստանում տուրիզմը, և հետո իրենց բնակարանները, որոնք հիմա օրինակ վարձակալության են տվել ռուսներին $1,000, տուրիզմի այս ոչնչացումից հետո իրենք այդ բնակարանները վարձակալության են տալու $300-ից ոչ ավելի։ Եվ այսպես ուշադրություն, ինչպես Հայաստանը կկապվի Ռուսաստանի Դաշնության հետ ուղիղ ճանապարհով, առանց սահմանների, առանց երկար բարակ լարծում սպասելու, և ինչ է պլանավորել ընդհանուր առմամբ ռուսական կայսրությունը՝ տիրանալ բոլոր այն երկրներին, որոնք փախել են սովետական միությունից, սկսել Ուկրաինային, որովհետև ամենաստորը, ինչպես ասում են ռուսները, Ուկրաինան եղավ իրենց հանդեպ, հիմա Ուկրաինային իրենք փորձում են ետ բերել, Ուկրաինան հանձնված է, Ուկրաինան այլևս հնարավորություն չունի, Զելենսկին հայտարարեց, մենք ռուսների հետ պատրաստ ենք քննարկել ՆԱՏՕ-ից հրաժարվելու գինը Ղրիմի, Դոնեցկի, Լուգանսկի անկախությունների ճանաչման գինը, մի խոսքով այդ կապիտուլացիայի գինը Զելենսկին ուզում է քննարկել ռուսների հետ, ասում է, մեզ տվեք անվտանգության երաշխիք, որ մենք հրաժարվում ենք այս սրանցից, այս ձեզ, դուք
պետք է տակ մեզ անվտանգություն, ինչ-որ առավելություններ, իհարկե առավելությունը այն է, որ սրանք նույն ժողովուրդն են և ուղղակի այսօր ծիծաղելի է, որ գնում է ռուս-ուկրաինական պատերազմը։ Հիմա Պուտինը Ուկրաինայից անցավ, արդեն գրեթե ամեն ինչ վերջացած է, մնում է բանակցեն, թուղթ ստորագրեն, իրենց ավերածությունները վերականգնեն ու շարունակեն ապրել, ինչպես ապրում էին նախկինում, միգուցե հիմա ավելի լավ ապրեն։ Ուղղակի այսքան զոհերը, անմեղ ընտանիքներ, երեխաներ չպետք է լինեին, բայց հիմա աշխարհի ղեկավարները իրենք չեն նայում, ովքեր կմեռնեն, իրենք նայում են իրենց հարցը ոնց կլուծվի, ու իրենց հարցերի լուծման համար միշտ զոհեր են պետք։ Հայաստանը որպես սովետական միության երկիր, ինքը միշտ Ռուսաստանի դաշնություն է գնացել ազատ Վրաստանի տարածքով, Ադրբեջանի տարածքով նաև, ու հիմա տեսեք իրենք միջև Ուկրաինայի վրա հարձակումը ասում են Ադրբեջանի տարածքով հայերը պետք է գնան Ռուսաստան երկաթգծով, տրանսպորտային ճանապարհով, եւ իհարկե եթե պետք է օթային ճանապարհով, չնայած հիմա օթային ճանապարհը եւս գործում է։ Ադրբեջանի ներքաշել, Վրաստանի ներքաշել, Հայաստանի ներքաշել, Ռուսաստանի դաշնության տիրապետության տակ, այդ դեպքում արդեն ազգեր չի լինելու, լինելու է մեկ ղեկավար, դա Մոսկվան է, եւ ինչպես ասի, սրանք ղեկավարվելու են այդպես, ու այստեղ լիակատար անվտանգություն հնարավոր է տիրի, որովհետեւ Մոսկվան չի թողնի, որ իր տիրապետության գտնվող ինչ-որ մի տարածք, օրինակ Ադրբեջանը, փորձի առավելության գալ Հայաստանի նկատմամբ, այդտեղ արդեն Մոսկվան լուրջ խնդիրներ կունենա Ադրբեջանի ղեկավարության հետ։ Հայաստանի անկախությունը ցավոք սրտի դրվում է վտանգի տակ, ինչքանով է դա հնարավոր չգիտենք, ինչեր Ռուսաստանը մեզ կառաջարկի դա էլ չգիտենք, բայց հիմա սա են իրենք մեզ ասում, ոչ թե Ռուսաստանի դաշնության ղեկավարները, այլ մարդիկ, ովքեր որ քաղաքական եզրակացություններ են անում և այն ինչ չի ուզում ասի Պուտինը, որովհետև դա կարող է խնդիրներ առաջացնել, ասում է դա ուրիշների բերաններով, օրինակ Լուկաշենկոյի։ Այս դեպքում Հայաստանը կունենա ազատ մուտք դեպի Ռուսաստան, այլևս Վրաստանը խոչընդոտ չի հանդիսանա, այսօր կորոնավիրուսի պատճառով արդեն երկար ժամանակ է հայ ժողովուրդը չի կարողանում նորմալ մեքենայով մուտք գործել Ռուսաստան ու հետ վերադառնալ։ Ամեն ինչ վերջացավ, կյանքը սառեց, դրա համար տնտեսական խնդիրներ, թանկացումներ եւ ինչ որ ոլորտներ կանգնեցին հենց սրա պատճառով։ Ռուսաստանի հաղթանակը մի կողմից լավ է, որովհետեւ տնտեսական խնդիրներ կարող ենք լուծել, որովհետեւ Ռուսաստանի հետ ենք կապված, թե տնտեսապես, թե ռազմաքաղաքական առումով։ Մյուս կողմից վատ է, որովհետեւ հաջորդ անդրադարձը լինելու է հայերին, ադրբեջանցերին ու վրացիներին։ Դե Ադրբեջանը խոնար ծառա է, Վրաստանն էլ փախնելու տեղ չունի։